amazing. Բարև սիրելի հայրենագիտներ, հայ հորիզոնը ցեզի հետ է այսօր Մոնրեալի հայ գետրոններս, ուր դեղի ունենա հոմի Մոնրեալի սոսե մասնաճյուղին դարեգան դոնավաճարը, որուն անհամբեր կսպասենք բոլորս։ Դարիներու սովորջան համացան, դոնավաճարը հոմի իրեն հատուկ գրհամայրը։ Այս տարի այդ պարտականությունը ուրախությամբ ստացեց սոցիալ մասնաճյուղի հիմնադիր վարչության անդամները, մեզի շատ սիրելի ընկերոջ Սիլվասայրը։ Շատ հուզված եմ և միևնույն ժամանակ շատ ուրախ, որ աշխատ երդասարդ հոմուիներ կտեսնեմ ժրաչան աշխատին։ Փացարիք կորձանեություն կտեսնեմ։ Եվ շատ ուրախ եմ, որովհետև երդասարդ են, ատ կերևակայինք, որ երդասարդություն էլա, և իրենց տարբեր քաղաքներով կկալեն։ Ճիշտ եք, ովև է մեկ միության հարաճընթացին համար սերնդափոխությունը կարևոր բան մնե և ձեր վարձ կգադար այդ կողմեն։ Շատ շնորհակալ եմ։ Ինչպես եք այսօր։ Շատ ուրախ ենք մանավանդ այստեղ, որ ժամերուն երբ այս ժողովուրդը գտեսնենք, որ մեզ եկան, կնահատեցին, կնահատեն և շատ աշխուստիևով ուրախացնեն մեզի։ Ես կուզեի ձեզի հարցնել որպես մասնաճյուղի ադենաբեդուհի, հիմա որ արդեն դոնավաճար կյանքի եկած է, ինչ է ձեր արժևորումը, արդյոք ուրախ եք, ինչպես է ձեր դրամատությունը։ Մենք շատ ուրախ ենք և այդ բոլոր ուշ գիշերները, որ հոգնեցանք, արդեն իսկ մորցանք, քանի որ արդյունքը կտեսնենք և արդյունքը, ինչպես հիշած ենք ձեզի ասկային Սուրբագոբ ասկային վարժարանին բիդերտա, հուսանք շատ մեծ հաշիվումը կներգայացնենք իրենց։ Շատ ենք, մերսի։ Ձեր վարձ կգադար։ Մերսի։ Այսօր շատ ուրախ եմ և շատ հպարտ եմ, որ հոմի սոսե մասնաճյուղի 60-ամյակն է բազարին, թե մասնաճյուղի քանի մտարի ավելի դարիք ունի, իսկապես ասեմ, որ մեր նախկինները շատ լավ հիմքի վրա տրած են մասնաճյուղը, որ այսօր սերունդ դարի այդ հիմքը, այդ ուժը շարունակած են և ամենքը կփոխանցեն սերունդներու մեջ, և ուրախ եմ ասելու, որ մեծ սիրով երդասարդներ կաշխատին այլևս, մենք դարիներով ըրինք և հիմա ճահը իրենց փոխանցած ենք, քաղուտը միշտ մեծ սիրով կաճալերած է և ուրախ ենք, որ միշտ դպրոցին գրնակ կգենանք, հասույթը դպրոցին նպաստ կգնե։ Շատ ուրախ ենք, որ հոմը ավելի քան 60 տարի է հիմա, որ այս բացարիք առիթը գնձայ, որպեսի քաղուտով համախմբվինք և գաղանտի շեմին իր արմով զվարճանանք, ձեր վարձ կկատար։ Շատ շնորհակալ եմ ձեզիալ։ Ես բացարիք ուրախ եմ այսօր զանազան պատճառներով, առաջինը, որովհետև վերջապես առիթ ունեցա տեսնելու այս բազարի բացումը այսօր։ Այսօր 3 տարի է եվեր, որ մենք այսպիսի ծերնակ չէր եղած, գարոդ ունեինք։ Երկրորդ ուրախությունս անևոր բացարի կազմակերպված աշխատանք մտարած են մեր ընկերուհիները և նույն աշխուժությունը, ուրախությունը կտեսնեմ աշխատող ընկերուհիներու թեմքերուն վրա։ Երորդ ուրախությունս անպացադրելու ուրախություն մն է, այս բազարը դեղ մն է, որ ոչ թե միան նույթական հաջողությունն է, որ մեզ ուրախացն է, ոստեղ մն է, որ մեր նաև քաղուտային գաբերը գամրաբնտենք, ոստեղ մն է, որ նոր սերունդ, հին սերունդ փոքրե միջև ձերեր իրար կհամտիպինք, ուրեմն բացարիք առիթ է հայերս իրար տեսնելու, միությունական կամ ոչ միությունական, մեր գաբերը ամրաբնտելու և մանավանդ քաղուտին համար ամենամեծ հպարտությունն է, որովհետև մեծակույն ծերնակները մեկն է ասիկա, 60 տարի պատմություն ունեցող բազար մն է և չենք կրնար ուրանալ այն մեծ աշխատանքը, որ դարիներու ընթացքին ընկերուհիները դարած են։ Ուրեմն գմախտեմ, որ նույն թափով կշարունակեմ մեր ընկերուհիները առաջիկա դարիներուն և մեր ժողովուրդ ինչպես միշտ հոմի կրնակը կգենա։
հաջողություն ձեզ իալ։ Շատ շնորհակալ ենք ընկերուհի Լուսին։ Այս տարի 60-րդ համյակն է, որ արդեն ինքնին գխորհրդանշ է դարիներու հաջող գործունեություն։ Արդյոք մարդահրավերներու հանդիպեցաք կամ կոհեք այս տարվա դոնավաճարեն։ Անշուշտ է կոհենք, մանավանդ այս տարի, որ տակաժարեն վերադարձած առաջին տարին է, ուրեմն գրցանք մեր ավանդական, ինչպես կտեսնեք, սեղանները, աթոռները շարված, ժողովուրդը իրենց ընտանիքներով հավաքված են, ուրեմն ասի մեզի համար շատ մեծ հաջույք մնե և երևույթ մնե։ Մարդահրավեր մասնավոր չի կար տակաժարեն հետո, ուրեմն շատ ուրախ ենք, որ գամավորները մեզ ետ միացան և անշուշտ 60 տարի աշխատանքը հիշելը 5 պարգամա մեջ թյուրին չէ, հադուկ սահիկներ պատրաստածենք, որ օրվան ընթացքին միրի թարնա բատկերը ծուցացրվի, հիանալի է, որ 60 տարի մանավան մասաջուղին կրետև 65 տարվա աս աշխատանքը գարելի է նույն ձևով շարնագել և ավանդական որոշ ձևերը հարկել և գարնալ շարնագել նոր ուժերով, ապակա ուժերով։ Ավանդական դոնավաճարին մեկ հատկանշական գրբակները, մեկ հայկական գրբակն է, որում մեջ, ինչպես որսիք, հայկական շունչը գպուր է, Հայաստանեն, Լիբանանեն և դեղական և Կալիֆորնիայեն արվեստակետներու և հաստատություններու ավրանքներն է, որ մենք վաճարենք և պետք եսել, որ շատ նուկ որագի առարգաներն և պծախնդրության պատրաստված և ամեն դեղ գտեսնեք նուրը կոյություն ունի լա զարտասելներու մեջ և կամ բնագեղեններու կամ սուրջի կավատներու, ուրեմն հայկականությունն է, որ գպուրի ազ գրբագեն։ Հասանք կարծես ամենա խջողված գրբագը, ուր մեր հոմուիները շատ ժրաճան աշխատանք կդանին, ընկերուհի Նոեմի, ինչ է, որ գծախեք այստեղ։ Այսօր ամեն տեսակ անուշեղենները ընդհանրապես ընկերուհիները գշինեն, գպերեն և անակ գծախեն։ Կտեսնակ վարժվածի աշխողովուրդը մեզի անամպեր գսպասեր, շատ կոհենք այսօր ամեն ներգայության։ Վստահ եմ, որ սիրով շաղված են այս բոլոր քաղցրեղենները։ Անշուշտ, անոր համար է, որ ժողովուրդը գսիրե, որ դեվ գիտեմ, որ սիրդեն գուկա, հոմի սիրդեն գուկա։ Բարև ընկերուհի Մայդա, գուզեմ հարցնել, քանի տարի է, որ դուք հոմուհի եք և քանի տարի է, որ կմասնակցիք բազարին։ 2 տարի է, որ հոմուհի եմ, 50 ամյակս արի և տարիները, որ բանավանդ և որ կործս ծկեցի, մեկ կդոր մտա հոմին մեջ, եղավ վարճագան, ադենաբեդուի և ամեն կործրի և աս բոլորի ընկերուհիներս գրնակ եղան ինձի, ամենունա գսիրեմ, I love them all. Որդև ուրախ եմ, ամեն պալլավ գնտանա, ամեն ընկերուիներս առողջ են, ուրախ ենք աշխատին, ինձ ադիգա մեծ ուրախություն է, աբրիկ։ Ձեր այս քաղցր ներգայությունն է, որ մեր բոլորին ավելիով կքաղցրացն է։ Ոսեմ, որդև կարծեմ սատ կարևոր է կալ կաղուրդը ոգնել, բլդյության ես իվեր ամեն դարի գուկամ, գմասնակցիմ, կարծեմ ամեն բատանի պետք է հոսլա և ոգնե։ Եվ ինչ կծախիք ձեր գրբագեններ։ Ակսեսուարներ, կլխարգներ, ծերնոցներ, պանահունին, գոսիկներ, անանք պաները։ Արդեն տեսա շատ կեղեցիկ փուրցեք կլխարգներ և կուլվաներ կովքովի, բարձ կտկատար։ Մերսի։ Մեզի հետ է ընկերուհի Զեփյուրը և արդեն հասած ենք նոր դարվա գրբակ, ընկերուհի Զեփյուր թուքալ ունի կեղեցիկ գանաչ կարմիր աբարանչամը, ուրեմն գուզեմ ձեզի հարցել, ինչպիսի նոր դարվա զարդեղներ գծախեք այստեղ։ Ընդհանրապես նոր դարվա հետ կապված են մոմեր, արձաններ,
ձարեր, լույսեր, քունավոր բուլեր, հայերեն խոսելու համար քնձակներ, մսուր, հրեշտակ, գաղանպաբուկ եւ այլն եւ այլն, ով որ ինչ ուզե ունենալ, այս գրբակը գաղանտի գրբակն է։ Համասկայնի գրբագեն ներսենք, կուզեմ ցեզի հարցնել այս տարի ինչով ներգայացած եք դուք։ Ես միշտ այս տարի եւս մենք կներգայանանք մեր հավաքածոյով, քիրքերով հավաքածոյով անշուշտ, 55 մանուկներու քիրքեր եւ հոս անշուշտ ունինք բադմագան, քաղապարագան, ջաշի քիրքեր եւ անշուշտ միան կնամսել, որ ասոնք 1/4-ն եմ որ կներգայացնենք, որովհետեւ դեղ չունենք եւ մեր ունեցած հավաքածոն չէի գնար բավեցնել այս երկու սեղաններում վրա, բայց մեր կրադարած ամեն իրագիփաց է ժամը 11-ին երկու գնանք այցելել մեզի վերը եւ ծանոթանալ մեր հավաքածոին ու անշուշտ օգտվել մեր քիրքերեն։ Շատ քերեցիկ այս քունազարդ քիրքերու բաժանումը եւ նաեւ ասկային շունչ մը գա այս կողմը, ձեր վարձ կգա դար քրագանությունը այստեղ շատ քերեցիկ ներկայացուն է։ Իմ սրտի խոսքս ան է, որ հոմը միշտ հոմի սոսե մասնաճյուղը միշտ հաճող բազարներ գազմագերբե եւ այսպես խուրներամ ժողովուրդ ընդունինք։ Մեր հաճողությունը մեր ընկերուիներով աշխատանքն է, որ միշտ կովկովի քալով տեսակ-տեսակ աշխատանք կգտանինք, որ միշտեղ բերենք եւ հրամցնենք ժողովրդին մեծ աջիքով։ Շատ ուրախ ենք, որ մեզի հետ եք այսօր, կուզեմ հարցել ինչպես են ձեր դրամատրությունները։ Անշուշտ շատ հաճելի է հոսելալը, դարիներով ներգայացած եմ, երբեմն ես չեմ գնարկալ, բայց անհետը միշտ հոս կլա։ Գիշեմ դարիներով իմ աներմայրս հոմվի էր եւ գմասնակցեր իր շատ համեղ անուշեղեններով, դեսնալ ասկան ժողովուրդ, որոնք իրեն ժամը գուտան, անցնվերությունը շատ դպավորիչ է եւ կարծեմ քաղոթին մեծ կարևոր մաս կգազմե։ Իսկապես շատ ուրախ ենք այս որոս ներգայենք։ Իսկապես շատ քնահատելի է եւ միշտ ուրախ կսկամ, հարազատ է աս հոմի բազարը մեզի համար եւ ինչպես որ ամուսինս ասավ, միշտ մորս հիշադակը ներգայի ինձ համար, երբ որ բազարին կամ, շնորհակալ ենք։ Այո, ուրեմն աստեղ ունինք ամեն տեսակ անուշեղեններ, բդուղներ, չոր բդուղներ, ունինք սոսեր, ամեն ինչ Հայաստանեն եկած է, հայկական կոմպանիներ է, ուրեմն ունինք նայրին, ուրիշ հայկական սուրճա ունինք, ամեն պրոդուիները, որ հոս կզախենք, կսածիս պես Հայաստանեն է։ Սո շատ պոպուլեր գրբակ մն է և քանի մտարի է ունինք և լավ կկալե։ Ես Մոնտրեալ եկա 7 տարեկան էի 1958-ը, անադեն սուրպագոպ չիգար, գվարցեինք եգեղեցիմը Ontario և Clark, և առաջին եգեղեցին, որ կնեցինք Սենզոտիկին վրան էր, ես երջախուպին ներսն էի անադենը, եգեղեցին ներսը, և երդասարտացին ներսը, շատ ընկեր և ընկերուիներ դեսնամ այսօր, շատ ուրախություն կունենամ։ Ավոր բաներ կան, պիտի ուզեի ամբողջ մարդիկը հայ և օտար թողանցնին, ինչ ավոր բաներ կան, միշտ երբ կուքամ, I never leave with empty hands, պամը կքննեմ, ահակին ընկեր և ընկերուիներ հոս կհանդպիմ, և պիտի ուզեի ամբողջ մարդիկը, որ մեզի կլսեն այսօր, իրենց to wish them all շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ։ Շնորհակալ ենք շատ։ Մերսի։ Ուրեմն մեզի հետ է ընկերուհի Նայրին և ես անմիջապես մոտեցա իր սեղանին, որովհետև գարտացի շաքարներու աշխարհ, շատ հետաքրքրեց ձիզ, կուզեք քիչ խոսիլ ձեր ծրագրի մասին։ Այո, շատ սիրով, ուրեմն Հալովինի շաքարները չիպավեցին մեզի այս տարի, որոշեցինք, որ գաղանդին արդիվ լման շաքարներու աշխար փոխադրենք մեր կաղութի երեխաներուն, ուրեմն մեր ծերնարգին անունն է այս տարի Օպեի դե բոնբոն։ Սեպտեմբեր 11-ին դեղի վիդիոն ենա մեր ծերնարգը և գսպասենք ծեր պոլորին։
Aske gardem urakh chen knarlal jogovurtka yergu dari covidi darineren yet khantavarutyun ga yerantka shat shat urakh en gardem yev mets bardutyun mne polor angeruinere yekatsen gashkhatin yev petki anmeman kachalerel makhtan unik pokhantseli gousam vor 60 dari 100 dari yevs sharunakvi bazar Շնորհակալենք շատ, բարի վայելում։ Շատ ուրախ եմ, որ ասքան ժողովուրդ գուկա և այսինքն իրենց օժանդակությունը գպերեն, որովհետև վերջավորության աս ամեն հասույթը պիտի երթա տբրոցին և անշուշտ դիգիններուն ավարտ կգադար, շատ ջոխ է։ 60 տարի աշխատած են անտատար Մոնրեալի մեջ, բայց գիտենք, որ աշխարի 4 կոմը 100 տարի են ավելի է, որ հոմը գա, և միշտ եղած է պատրաստ օգնելու հայ քաղուտը, և ինչ աղվոր է գտնել, որ Մոնրեալի մեջ, Նորդեմ Ամերիկայի մեջ այսպիսի աշխույժ, անանք, որ այս քաղուտը շատ պախտավոր է, որ հոմը գա Մոնրեալի մեջ, իրենց գմախտեմ 100 տարի ավելի և 160 տարի ավելի և վստահ եմ պիտի շարունակվի այս գործը շատ գեղեցիկ գործը։ Այս բազարը դարիներու սովորություն է, որ ես իմին մասնակցությունը սապերած եմ, մանավանդ գարաժ ցելին, ոչ այս բաժինը, անշուշտ դարեկան մեծ սերնարգ է և կաղապարը, որ տրամը տբրոցին գերտա, շատ կարևոր է։ Եվ հավակացու է մերին հավակույտը, մերին դեղը, մերին մշագույտը, մերին ճաշերը և այլն ամենը դարին մեմը ասանք պետք է հավակվիլ և մենք մեզի վայլենք և ադոր համար ոս եմ այսօր։ Ինչ կեղեցիկ պացադրեցիկ այս բոլորը, ճիշտ է, որ համախմբելով է, մենք մեզ դոնելով է, որ գրնանք այդ հայկական շունչը մեր մեջ վարբահել։ Շնորհակալ ենք, որ մեզի հետ եք այսօր։ Շատ ուրախ եմ և շատ հբարդ կսկամ մասնակցելու աս բազարին, որդև բզդիգուց աս օրինագով մեծածեմ, լա մեծ մամաներս, լա մամաս, ուրեմն հանցն հիմա արնել այսպեսի կործմը և դեսնալ աշխադանքը, որ գդարվի ասոր եդևը հիանալի սկացում է և նույնպես գուզեմ օրինակ թարնալ իմ զավակներուս, որ իրենք ալ օրմը շարունակեն աս կարևոր կործը։ Ես իսկավես չեմ օրենք կնահադեմ այս ձերնարգը, ամիշներու աշխալանքիմ արկասիքն է, հոմը մեր կաղոտի կաղոտային կյանքի մեջ հուրահադուկ իր թերը և առակելություն ունեցած է և ունի այսօր, իսկավես մեր մեծակույն մերուժն է ազգային կյանքեն ներս, այն մերուժն է, որ գործ է հավատքով, հավատքով, գործ է նվիրումով ամբողջական ընձայապեղության։ Իսկապես մեր ըստյուրքյան կյանքի մեջ հոմը այնպիսի տրաշ մտրած է, որում համար գիտակից հայը միան գնախ խոնարին, այս նվիրումին, այս ծրայության նգատմամբ։ Ես կգնադեմ թացյալ և պեղում կործներություն գմախտեմ Մոնրեալայի կյանքը շնորիվ հոմին միշտ բայցար գմնա։ Հատկապես մեր տբրոցը, այս աշխատանքի ամբողջ հասույթը տբրոցի մի նվիրում։ Մեր թանգակին զավակները տբրոցի նարգի ներկև հայերը միջոցին պատկանելիությունը պիտի ունենան ասկիմը, որ իսկապես մեր մեծակույն հարստությունն է դառնա, օրհնյալն է։ One, two, three,
Դարեգան Բարահանտես գազմագերությամբ Սուրբագոպ եկեղեցվո հոգապարծության։ Դեղի ունենա շաբաթ 24 դեկտեմբեր, երեկոյան ժամը 7:00-ին, ջաշի սպասարկությունը ժամը 8:00-ին Մոնտրեալի հայ գետրոնեն ներս։ Սահմանապակ դեղեր։ Ձեր դեղերը ապահովելու համար հեռացանել Նայիրի Փափախյանին 5148914361 կամ գրել adomic5@sympatico.ca կամ nora.gunjan@gmail.com հասցեներուն։ Մուտքի կինն է $100, 13-17 դարեգաններուն համար $65, իսկ 5-12 դարեգաններուն համար $25. Բարև ձեզ։ Այն ջարի մեջ արևային վահանակներով, այսինքն solar panel-ներով էլեկտրականություն ապահովելու ծրագիրը աշխատանքի մեջ է։ Հողի տակ Armiller Gomidei նախաձեռնությամբ հոմետմեն այն ջարի ֆուտբոլի տաշտինգից արևային վահանակները զետեղվեցան առաջին էլեկտրաձին մեքենային համար։ Ծրագրի իրականացումը Gomidi նվազեցնել հայրենագիտներու ամսական էլեկտրականության վճարումները, խնայելով վարելանույթ օգտագործելով արևային վահանակներու միջոցով արդատրված էլեկտրականությունը։ Գծրակրվի նաև երկրորդ մեքենային համար նույնպիսի աշխատանքներ, անմիջապես որ ապահովի անհրաժեշտ նյութականը։ Ինչպես գիտեք, Լիպրանի մեջ դիրող ըստ վերջին մի քանի տարիներու գործության, Լիպրանի կառավարությունը նաև չգրծավ էլեկտրականություն հայտայտել մեր ժողովրդին։ Եվ նամանավանդ անջարի մեջ վերջին առնվազն կոնե 2 տարիներուն ընդհանրապես պետական էլեկտրականությունը բոլորովին անջատված է։ Ուստի Armiller Gomidei-ն համագործակ սապարի անջարի էլեկտրական հասարակումին հետ եկավ այն ծրագրով, որ էլեկտրադիմ մեքենաներուն գողքին նաև զդեղե արևային վահանակներ նվազեցնելու համար ընդհանուր ծախսը ժողովրդին վրա, որ գբջարի ամսական տրությամբ մասնակցությունը երբերելու այս երեկական հոսանքին։ Այդ երեկական հոսանքը գահայտայտվի գոր մեր ժողովրդին անջարի երեկական հանստահումպի գողմ է, որ վերջին 3 տարիներու բացարձակապես չանջատես երեկականությունը անջարել։ Բայց ընդհանուր համաշխարային պետրոլի սղաճի պատճառով գիները ընդհանրապես սկսան բարձրանալ և հասավ գրեթե 200 լիտր մազոտը, որ գսենք, դիզել ֆյուլը, հասավ մինչև $220։ Ուրեմն Armiller Gomidei-ն համակորձակ սապար երեկական հանցահումքին հետ և մասնակետներու հետ ուսումնասիրություններ արավ և այս ծրագրով մեջտեղ եկավ զետեղելու արևային վահանակներ, solar panel-ներ այսինքն, էլեկտրադիմ մեքենաներուն գողքին։ Անջարը ընդհանուր ունի 3 էլեկտրադիմ մեքենաներ, այսինքն power generator, որ գսենք, իսկ արևային վահանակները պիտի զետեղվի անմեկ մեքենայի գողքին որոշ քանակությամբ արևային վահանակներ, որ գլագոր on-grid system-ի վրա ընդհանուր diesel saving program-ով, այսինքն ընդհանուր այդ արևային վահանակները պիտի նպաստեն ցանցի մեջ էլեկտրականության իրենց ուժի հոմբիտը դրվի, ինքնապերապար նվազի վարելանույթի սպարումը էլեկտրադիմ մեքենաներում։ Այս ձևով ընդհանուր ժողովուրդը պիտի օգտվի այդ խնայողությունեն, քանի որ շրջանիս մեջ հետևյալ ձևով կինը որոշվի ամսական այդ կիլովատին ասենք։ Կիլովատը կհաշվվի ընդհանուր քանի կիլովատ սպարված է գյուղի մեջ, ընդեմ քանի լիտր մազոտը սպարված է և այդպես հավասարապես կպաշտվի։ Այս ձևով ընդհանուր մասնակետներու հետ ուսումնասիրությունների հետ մեջտեղ է բերինք այս ծրագիրը, որ պիտի նվազեցնե մինչև 40-100 սպարումը մազոտի։ Ուրեմն ինքնապերապար ժողովուրդի վճարած ամսական մասնակցությունները նաև պիտի նվազին 40-100-ով։ Ինչպես գիտենք, անջարը հայկական փոքր գյուղն է։
մեր մարդակությունն է աբահով բահել գյուղացիները նյութաբես և պարոյաբես։ Սոլր սեստեմ տնելով օգնած գրլանք իրենց բավական շապով։ Անջարը ինձի համար մեզ ընդանիք է։ Ուրախ ենք նաև հայտարարելու, թե արդեն իսկ մեկ երկրածին մեքենան օժտված է արևային վահանակներով, աշխատանքը հասած է իրավարդին և այժմ անցած ենք մենք փորձարարական շրջան, որ նայենք առավելագույն ձևով ինչպես կարողանանք ավելի խնայողություն ունենալ։ Ասիգա եղավ իբադիվ մեր նվիրատուներուն և վստահ պար արդեն մինչև նորդարի Կոմիտեն ծրագրած է ավարտել ընդհանուր աշխատանքը 3 երկրածին մեքենաները օժտելու արևային վահանակներով։ Դեղին է ասել նաև, որ ունինք 1369 բաժանորդ, որոնց միջին ամսական մասնակցությունը մոտավորապես 75 ամերիկյան դոլար է։ Ավելի մանրամասնությամբ, եթե երթանք այս ծրագիրը ամբողջանալ է ետք, երբ ընդհանուր հաշվենք որքան պիտի խնայենք, գյուղը ընդհանուր պիտի խնայե մոտավոր 452,000 ամերիկյան դոլար։ Այս քանակությամբ բարելանույթ կխնայենք դարեկան, որ ասիգ արդեն պիտի ասխնայողությունը պիտի արդեն իսկ ժողովուրդեն, ժողովուրդն այսինքն վերջավորությամբ որ պիտի խնայեն։ Ելեկտրական հաստախումը ոչ մեկ շահ ավելորդ շահ չտներ ամսական սակակիներում վրա, պարզապես գաբահովե միայն թե բարելանույթի գումարները։ Գուզենք շնորհակալություն հայտնել Անջարի Ավանեն, բոլոր այն նվիրատուներուն, որոնք գոժանտագեն, որ այս աշխատանքները հաջողությամբ սկսվին և անջարցի ինքյանքը բարելավվի։ Ձեզ հետ էր Կարոլ Հաջյան, Հայ Հորիզոնեն։Թեմքեր պրոդուկսյոն արտիստիկը գներգացնե Ակարագ Նաբստամպության։ Ուն նուվել պիես դը Նանցի Հիսա Թորոսյան, ինսպիրե դը Animal Farm դը Ջորջ Օրվել, պրեզանտե ան արմենյան ավեք սուրտիտրաջ ան վրանսե է ան անգլե։ Դերիգունենա 27 նոյեմբեր, ինչպես նաև 3-4 և 10 տեկտեմբեր, երեգոյան ժամը 7-ին, Սուրբ Հակոբ ազգային վարժարանի Բաստրմաջյան սրահեն ներս։ Դոմսի կինն է VIP-ի համար $50, ժեներալ $30, իսկ ուսանողին $20. Դոմսերու համար թիմել Նանցիին 514-647-2797 կամ Հիլդային 514-979-2065 TV-ին։ Բոսահայ մշակութային միությունը կգազմագերպե գաղանդի գաղարտական սկանչելիքներու վայր։ Կադարողությամբ վարպետ գաղարտիչ Ջերեմի Ջեյմսին և իր չարաճիճի Էլֆին։ Տեղի գունենա գիրագի 4 տեկտեմբեր առավոտյան ժամը 10-ին, իսկ ներգայացումը առավոտյան ժամը 10:30-ին Բոսահայ մշակութային կենտրոնեն ներս։ Կախարդական ներգայացում, պատմության ժամ, ծերային աշխատանքներ, գաղանդպաբա և անագնգալներ։ Մուտքի նվերն է $15։ Հավելյալ մանրամասնություններու համար թիմել Կարոլին Կազանին 450-586-2563 կամ գրել fankids.contactinfo@gmail.com հասցեին։ Ձերնարգին հասույթը պիտի նվիրվի Բոսահայ կենտրոնի բարելավության նպատակին։
Բարևներ, Լատակիայեն։ Ընթացիկ 2022 տարին գզուկատիպի Լատակիո ասկային սրբոց նահատակաց վարժարանի հիմնադրության 100-ամյակին զորզանազան ծերնարքներու ընթացքին մեծ ուրախությամբ կնշվի։ Հայ թվրոցը ասկային մեր քոյության միջնաբերդն է, անոր բահագը հայ ուսուցիչն է, իսկ թրոշը ասկային հայեցի դաստիարակությունը։ Հիմնադրության առաջին օրեն ի վեր եւ մինչեւ այսօր բազմաթիվ սերունդներ եկած ու անցած են այս վարժարանեն։ Անոնք այստեղ սորված են հայրեն լեզուն ու քրագանությունը, հայոց պատմությունն ու Հայաստանի աշխարհակրությունը, ինչպես նաև թրձված են հայկական ոգիով, հայեցի դաստիարակությամբ, տրոշմված ասկային գիտակցությամբ եւ հայկական ինքնությամբ։ 1922-ին Լատակիո մեջ Գարդմը նվիրյալ հայորդիներու դքնաչան աշխատանքի շնորհիվ հիմը գտրվի ասկային Հակոբյան վարժարանին իր մանկաբարձի եւ նախագրթարանի բաժիններով։ 1965-ին հայոց ցեղասպանության 50-ամյակի ոգեգոճման եւ 1.5 միլիոն նահատակներու հիշատակը վար բահելու առաջատրանքով վարժարանը կգոճվի ասկային սրբոց նահատակաց վարժարան։ 2003 թվականին վարժարանը իր երկու հիշյալ բաժիններուն վրա գավելցնե նաև միջնակարգի 3 տասարանները։ Այսօր 2022 թվականին վարժարանը ունի 302 աշակերտ։ Դարիներու ընթացքին վարժարանը ավարտած են ավելի քան 2000 շրջանավարտ, որոնց մեջ շատեր շարունակելով իրենց համալսարանական ուսումը դարձած են բժիշկներ, երկրաչափեր եւ ուսուցիչներ։ Այս արդիվ մեր ասկային վարժարանի մանկաբարձի եւ միջնակարգի ամավերջի հանդեսները ինչպես անդրադարձան թե Սփյուռքի դարին եւ թե հիմնադրության 100-ամյակին։ Մեր մանկաբարձի հանդեսը առաջին ձեռնարկն էր, որ նվիրված էր Թբրոցի 100-ամյակին։ Բացումը կատարվեցավ, երբ աշակերտները հայկական դարաս հակած, ձայք դասարանի աշակերտները հայկական դարազները հակած, փոքրիկ երակույն տրոշակները ձերքերնին, 100-ամյակի լոգոյի տրոշակները ձերքերնին, ժողովրդի մեջ են աշխուժ քայլերով հայկական երաշտությամբ փեմ բարձրացան։ Ուրեմն 9-րդ դասարանի հանդեսին կարգմը շրջանավարտներ, Փունչմա Հովանես Շիրազի հայրենասիրական քերթվածներեն ներկայացուցին, ապա դարբեր շրջանավարտներ խոսեցան մեր Թբրոցի 100-ամյակին նվիրված հայերեն, արաբերեն հատվածներ, կովապանելով անոր երթը սերունդներու դաստիարակության ձիրեն ներս անոր ունեցած դրոշմու։ Ապա սահիկներու ցուցադրությամբ ներկայացվեցավ Սփյուռքի պատմականը, հայու ապրելակերպը Սփյուռքի տարածքին, հիշադակվեցավ մեր վարժարանի 100 տարվա զարգացման փուլերը, վարժարանի ընթերցակ վիլը, մանկաբարձեն, նախագրթարան, ապա միջնակարգ։ Փակման պատկերեն յետք ուղերձը կարդացող շրջանավարտ աշակերտուհին 100-ամյա զանգը փոխանցեց մանկաբարձի փոքրիկ աշակերտին, որպեսի շարունակե հաղթական երթը։ Այսուրք հանդեսները նվիրված էին այս տարվա զույգ թեմաներուն՝ հայկական Սփյուռք եւ ասկային սրբոց նահատակաց վարժարանի 100-ամյակ։ Շնորհակալություն։ Գրնակ ամբողջ ձևով ներկայացնել թե հանդեսներեն զատ Վարժարանի հիմնադրության 100-ամյակին արդիվ ինչ ծերնարկներ դեղի ունեցած են եւ դեղի պիտի ունենան։ Նախ խբարությամբ կուզեմ հիշել, թե վարժարանի 100-ամյա արխիվները լուսարձակի տակ առնելու, պահպանելու եւ հաջորդ ծերունդներուն փոխանցելու անհրաժեշտություն են մեկնելով, ընթացքի մեջ արդեն Հուշամատյանի հրատարակության աշխատանքը, որ փաստացի երաշխիքը պիտի հանդիսանա կրթական աս օջախին փեղուն դարիներու փեղուն վաստակին։ Իսկ անդրադառնալով մեր ծերնարկներուն Հարաճիկա օրերուն դեղի պիտի ունենա արդեն Թբրոցի շրջապագեն ներս եւ առաջին անգամ ըլլալով համագործակցական աշխատանքով դարված Թբրոցական կերմեսը։ Հոսք ուզեմ անդրադառնալ, թե քաղուտես ներս շրջանավարտից միության ճկոյության պատճառով աննախընթաց երևույթ էր, որ մենք հաջողեցանք համախմբել մեծ թիվով երիտասարդ շրջանավարտներ, որոնք իրենց սիրահուժար պատրաստակամությունը հայտնեցին ուսուցչական գազմին եւ վարժարանից ծնողած խորհրդին կողքին ամասնակցելու այս կերմեսի նախապատրաստական եւ գազմագերպչական բոլոր աշխատանքներում։ Նոյեմբեր ամսվա ընթացքում
դեղի պիտի ունենան հայրամյակին նվիրված եզրափակիչ մերզույք ձեռնարկները։ Հունի մեջ է արդեն արտիական միջոցներով պատրաստված ցուցահանդեսի աշխատանքը, ուր պիտի կամրջվին այս ցնամիա վարժարանին անցյալն ու ներկան և հանրության պիտի ներկայացվի անոր ունեցած մեծ թերագադարությունը, գիտություն, ուսում և հայեցի դաստիարակություն ճամփելու մարզեններ։ Ավարտական մերձեռնարկը պիտի ելա հոփելնական հանդիսությունը, ուր արժանավայել գերբով պիտի ոգեգոչվի ասկային սրբոց նահատակած վարժարանի հայրամյակը։ Հարգ է նշել, որ ուղիղ եթերով պիտի սրբրվի այս հանդիսությունը դպրոցի գայքեն, հաջողությամբ ավարտելով մերձեռնարկներու շարանը։ Խոսքիս ավարտին շնորհակալական հատուկ խոսք ունիմ օդար ափերու վրա գտնվող մեր բոլոր շրջանավարտներուն, որոնք նյութական և բարոյական իրենց աջակցությամբ սադար հանդիսացան մեր բոլոր ձեռնարկներուն։ Այս արդիվ գործ կուղենք բոլորին, ամրապնդելու մեր մեջ ստեղծված այս մտերմիկ օղակը, համակորձակցական աշխատանքներով հասնելու համար նորանոր նվաճումներով։ Շնորհակալություն։ Որպես շրջանավարտ, հպարտ կսկամ, որ ուսումս և գրթությունը ստացած եմ և վայելած հայապույր մթնոլորտը ասկային սրբոց նահատակած վարժարանին։ Գմախտենք և գուսանք, որ մեր վարժարանը, բահե իր գոյությունը և բազմաթիվ սերունդներ շրջանավարտ դառնան մեր սիրելի վարժարանեն։ Շնորհավոր 100-ամյակը սիրելի վարժարանս և բարի երթ դեպի նորանոր ամյակներ։ Շնորհակալություն։ Ինձի համար և ինձի պես շատ շատերու համար բարձ անունը չէ սրբոց նահատակած վարժարան, այլ դակուկ փույնը, որ ահա արդեն թարմ ամբողջ մեզ պաշտպանած է և կշարունակե պաշտպանել բոլոր տեսակ փոթորիկը։ Այս դպրոցը, ուր գերդված է մեր հայ ոգին, ուր սորված ենք մեր մայր լեզուն հայերենը, ուր սորված ենք սիրել մեր մայր հայրենիք Հայաստանը, նույնիսկ մեր դպրոցի անունը սրբոց նահատակած վարժարան մեզ միշտ կհիշեցին է, որ մենք չլուծված վրեժ ունենք, որ մենք արդար թադ ունենք, և ամենակարևորը կհիշեցին է մեզ, որ մենք բարդ ունենք կատարելիք հաջորդ սերունդներուն հանդեպ։ Կփափակեմ, որ իմ դպրոցս միջնակարգեն երկրորդական վերածվի, և միշտ գաղավադամ, որ մեր դպրոցը հաջորդ սերունդներուն պիտի դաստիարակե հայու ոգիով, և հայը հայ պիտի պահե, քանի լատակիո հայ քաղուտը գա և գգոյադևե։ Եվ վերջավորության կուզեմ ասել հավերժ պարգ իմ սիրելի թանգակին դպրոցս։ Շնորհակալություն։ Սրբոց նահատակած վարժարանի հիմնադրության 100-ամյակի ձեռնարկներում մաս կգազմե նաև կերմեսը։ Կազմակերպությամբ վարժարանի դնորենության և հոգապարծության, որտեղի կունենա 14 և 15 հոկտեմբեր 2022-ին վարժարանի շրջափակեն ներս, օժանդակությամբ ուսուցչական կազմին, ծնողած խորհրդին, որոնք պատրաստած են համատամ ճաշեր և աղանդեր, ինչպես նաև շրջանավարտ աշակերտներ աշակերտուհիներուն, որոնք պատրաստած են շատ հաջելի խաղեր և անակնկալներ, որոնք չանք չխնայեցին հաջողցնելու օրվա կերմեսը։ Այս ժողովուրդի թարավոր պատմությունը ցույց կտա, որ մեր կյանքի ընթացքին լավ ու վատ օրերուն հայ դպրոցը դարձած է հայության միջնապերտն ու ամրագուր ամրոցը, երբ այս տարի 2022 թվականին ասկային վարժարանի 100-ամյակը կնշվի, մենք դարձյալ կհաստատենք, թե հայկական քաղուցի մը կյանք են ներս ասկային արժեքներու, ավանդություններու և երազներու աղբյուրը դարձած է հայ դպրոցը։ Ինչ է ուժեղ հայոց սփյուռք ունենալու գրավականը, եթե ոչ հայ եկեղեցի, դպրոց և ակումբ հիմնելը,
եւ զանոնք կանքում բահելը, որոնք համաշխարհայնացումի վտանգավոր համացուլման թեմ, որպես լուսավոր փարոսներ կգործեն ի խնդիր հայաբահբանության։ Արայթ Լատակիո ասկային սրբոց նահատակած վարժարանը մեկն է վերոհիշյալ փարոսներեն, որ այս տարի 2022 թվականին մեծ ուրախությամբ գդոնե իր հիմնադրության 100-ամյակը։ Պիտի շարունակենք այս քաղաքապարախոսությամբ եւ թիգունք կանգնենք հայ դպրոցին, որ մեր հավերժության եւ հզորության երաշխիքն է։ Հավեր ժաբրի հայ դպրոցը, հավեր ժաբրի ասկային սրբոց նահատակած վարժարանը։ Ցեզ հետ էր Հերմիկ Դողրամաջյան Կապրիելյան, Հայ Հորիզոն, Լատակիա։ Այսօր կհավանանք, թե փաստում քուշանություն է ծիմակալած, բայց 100 տարիներ հաստատ կամ մի նման կանքում մնացած մեր վարժարանը պիտի շարունակե իր արագելությունը նորահաս սերունդին մոտ անմար վահելով ուդության ճապը։ Որ երկյուղատությամբ կխոնարին այս ասկային սրբավայրի դիմաց ու հպարտությամբ կարտասանե հարբանք բատի բարի երկես մեր սիրելի վարժարան, մեր կամունի դու կողնասուն, դու մեր ապրող, մեր կիտարկող, ձեր սերունդներ դու կան, ձեր կան, մնականքում դու Հավիտյան։ Օգնության միության Կանադայի շրջանային վարչությունը գգազմագերբե Չավախկը այսօր զեգուցական հավաքմը։ Գներգայացնե Իվան Արդալջյան Հոմի Չավախկի հիմնադրամի ներգայացուցիչ հատկապես հրավիրված Հայաստանեն։ Դեղի ունենա 2-7 12 դեկտեմբեր երեգոյան ժամը 7:30-ին Մոնտրեալի Հայգետրոնի Ավետիս Ահարոնյան սրահեն ներս։ Besoin d'en parler, vous n'êtes pas seul. Soutien émotionnel confidentiel au bout du fil. Appelez au 1-833-514-AMAC les mercredis de 17h à 21h jusqu'à 30 novembre 2022. Լավալի հայ օգնության միության Շուշի մասնաճյուղի բազարին թվականը գմոդենա։ Այս արդիվ հայ հորիզոն ցեզի հետ է վարչության սենյակը ներս եւ Ադենաբեդուհին ընկերուի Նելի Համալյանը, բարև ընկերուի։ Բարև, բարև Թամար։ Ընկերուի Նելի, գտեսեմ, որ շատ քեղեցիկ հավաքածոմը սեղանին վրա շարած եք այսօր, ուրեմն ինչպես են դրամատրությունները։ Դրամատրությունները շատ լավ են։ Ուրեմն ինչպես որ գտեսնեք, մենք բավական ուզենք տարբեր բաներ ցնել մեր բազարին, ավելի հետաքրքրական, ավելի հաճելի, ավելի գրավիչ դարձնելու համար։ Անոնք, որոնք իրենց նվերները կպատրաստեն, որ պիտի տան, տարբեր բաներ ունենք։ Ուրեմն ունենք հայկական, ասենք, նախշերով կավատներ։ Ես ասկավատները շատ սիրեցի, վրան նուրի կծակրությամբ։ Եվ սետով գծախեք, չէ՞։ Հավան պիտի նայենք ինչպես տարբեր ծևեր ունենք, հավանաբար գողովներ ալ պատրաստենք իրենց մով, բայց պարզապես հիմա այսօր տրինք, որ տեսնեն, որ եւ ծանոթանան, ավելի մոտիկ տեսնեն, ունենք այսպես ծերակորձներ ունենք։ Շատ քեղեցիկ է։ Եվ ցերքի կորձը ըստ վրան ամբողջ աստծո հլունները։ Այո։ Ասիգա լավալի շուշի մասնաճյուղը ինքը կպատրաստե, ուրեմն ունինք տարբեր կրություններով անցերոցներ, անուշ պաղնիկ, ասիգա մեկ կատ բզդիկ եւ մեծ, հոստեղը մգրդվողներուն համար, որ շատ ուզված է ասիգա մեզ մե, հավատ քույսեր, շատ կեղեցիկ ձևով պատրաստված, ասիգա խոշոր անցերոց է, եւ բարի եգակը։
Ուրեմն ասոնք մեր կորձերնեն, ուրինք Հայաստանին եկած շատ-շատ գեղեցիկ էշարպներ այսինքն, աս անուշեղեներ անշուշտ կձախենք շատ հաջախ, և դարպեր ուրեմն գաղանդի ծերայիններ և ասենք զարդարանքներ։ Ինչպես կտեսնեք, մենք բազարը տրած ենք բազարի աղ, ուրեմն արվեստագետներ ունինք, որ այս տարի մեզի հետ կմասնակցին, միան ամեն տարվա սովորական բազարի ձևով պիտի չլա, ուրեմն հոստեղ կտեսնեք նմուշներ Թալինին կորձրեն, Թալին աղ, և ունինք ուրեմն բարոն մնալ, որ ինքը IT specialist է, որ իր սերվիսներ ուրեմն պիտի առաջարկե, անոնքալ իրեն կավերները ունի, որ սելյուլերներուն, որ պիտի ձախե, և ուրիշ արվեստագետներ, որոնք հիմա ներգայիս աստեղանին վրա իրենց գործերը չգան, բայց պիտի կան, և բազարի օրը հրամեցեք բոլորդ, կսպասենք անպայման, եկեք և ծանոթացեք մեր արվեստագետներուն։ Ունինք նաև հայկական ավանդական ճաշեր, բաներով բյուրեկ, քյուֆտե, մանթը, շարբիետ և թայնով հաց, ուրեմն կսպասենք ձեզի աս համեղ ճաշերը մեզի հետ ուտեք և առնեք և դուն դանիք, ընտանիքներուն թե դա ուտեք, նույն ադեմ պիտի ունենանք անուշեղենի սեղան, որ պատրաստված է մեր հոմուիներեն սիրահորժար, և ուրեմն կսպասենք ձեզի, որ այս օրը մեր հետ անցնեք և համեղ ճաշեր դուներն դատանիք, և նաև գուզեմ ասել, որ շաբաթ օրը սջուխ սանդվիչ պիտի ձախվի և գիրագի օրը նա սյու բյուրեկ։ Ուրեմն Նելի, վերջին խոսք։ Սիրելի ժողովուրդ, ցեզ կսպասենք դեկտեմբեր 3 և 4, շաբաթ և գիրակի օրերը առավոտյան ժամը 10-ին սկսյալ, մինչև ժամը 6 խոսենք ձեզի այս բոլոր գեղեցիկ աբրանքները, ցեզ կսպասեն համով ուտելիքները, անհամբեր ենք ձեզ տեսնելու, հրամեցեք։ Գերուի Ալին, ուրեմն այս տարի եւս ինչ որ լսեցինք, Թալինը պիտի գա փոքրերու գաղանցին։ Այո, ուրեմն 17 տարի արդեն վարչությունը նախաձեռնած է, որ փոքրերու գաղանց տոնե ամանորը, և ամեն տարի հանսանխումը ժրաչան գաշխատի, կգազմագերբե լազարդարանքները, լաբադրասությունները, փոքրիկներու նվերը։ Այս տարի նորեն որոշեցինք Թալինը բերել, 16-րդ տարին է, որ գուկագոր։ Ուրեմն ծերնակնից տեղի պիտի ունենա դեկտեմբեր 17-ը, շաբաթ, Սուրբ Հակոբ ազգային վարժարան, դպրոցը Բաստրմաջյան սրահի ներս, ունենք երկու շոու, ժամը 10-ին սպարած է, արդեն դոմսերը շատ արագ, իսկ ժամը 2-ին ունենք քրեթե, քանի մը դոմս ունենք, բոլորին կսպասենք։ Ինչ լավ, ուրեմն լսեցիք ընկերուի Ալինա, այս տարի եւս մեր փոքրիկները մեծ շատ ուրախ ժամանակ պիտի անցնեն։ Հայերեն երգերը երգելով, բարելով պիտի թիմավորեն ամանորը։ Այո, ինչու՞ չէ։ Ուրեմն կսպասենք ձեր բոլորը, թե բազարին, թե Թալինի կոնսերտին։ Գազմագերբությամբ լավալի Սուրբ Գևորգ հայաստանյաց առաքելական եկեղեցվոյ, հովանավորությամբ գերաշնոր դեր Պապկեն արքեպիսկոպոս Չարյանի, առաջնորդ Կանադայի հայոց թեմի, և նախակահությամբ դեր Եվդիգին Ավիդիս և Մարալ Թաշչյաններու, տեղի ունենա նոր դարվան երբ Սուրբ Ծննդյան ծնձադոն։ 7 հունվար 2023, երեկոյան ժամը 7:30, մասնակցությամբ Հովսեփ Կոմիդաս և իր նվագախումբին։ Մուտքի նվերն է $125, 14 տարեկան են վար $75, ռեստորան Նուի դե Բեյրութի մեջ։ Դոմսերու համար գապվիլ եկեղեցվո Քրասենյակ 450-688-6795, Սալպի Լախոյան 514-947-1929 կամ Լենա Աբրահամյան 514-928-9910։